Никол Пашиняна Владимир Путинин առաջարկել է դիտարկել ռուս խաղաղապահների գործունեության արդյունավետությունը բարձրացնելու հարցը։ Պուտինը Փաշինյանին ընդունել է Նովոոգարյովոյի նստավայրում։ Разумеется, в центре нашего внимания будут вопросы безопасности. Բնականաբար մեր ուշադրության կենտրոնում կլինեն անվտանգային հարցերը, նաև կապված Ղարաբաղի հետ։ Համաձայն եմ ձեզ հետ, որ խնդիրներ դեռ շատ կան։ Մենք մշտապես գրեթե ամեն շաբաթ խոսում ենք հեռախոսով։ Նիկոլ Փաշինյանի խոսքով Ռուսաստանն առանցքային դեր ունի տարածաշրջանում անվտանգության ու կայունության ապահովման գործում։ Փաշինյանը ընդգծել է Վլադիմիր Պուտինի բացառիկ դերը Արցախում պատերազմի դադարեցման հարցում։ Ցելլամ, конечно, же деятельность российских миротворцев. Ընդհանուր առմամբ ռուս խաղաղապահները ապահովում են անվտանգությունը, թվում է պետք է դիտարկել, թե ինչ կարելի անել նրանց գործունեությունն ավելի արդյունավետ դարձնելու համար։ Մեր տարածաշրջանում գլխավոր քաղաքական հարցը Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորումն է։ Վստահ եմ, որ մենք կխոսենք նաև այդ մասին։ Նիկոլ Փաշինյանը եւ Վլադիմիր Պուտինը խոսել են նաև տնտեսական օրակարգի ինտեգրացիոն կառույցներում համատեղ աշխատանքի մասին։ Այսի շրջանակում Նիկոլ Փաշինյանը կհանդիպի նաև Ռուսաստանի վարչապետի, Պետդումայի և Դաշնային խորհրդի նախագահների հետ, որից հետո կայցելի նաև Նիժնի Նովգորոդ և կհանդիպի նահանգապետի հետ։ Դավիթ Սարգսյան, ժամը լրատվական, Մոսկվա, Ռուսաստան։